Մենք այսօր այդ առաջիկը ամփոփում ենք այս բայդրությամբ հայակվեի նախագծին միացել են 58,000-ից ավել մեր քաղաքացիներ եւ դա մեր համար կարևորագույն վստահության մանդատ է արդեն հետամուտ լինելու մեր կողմից ներկայացված օրենքի նախագծին ազգային ժողովում։ Սա մեծ հաղթանակ է։ Սա մեծ հաղթանակ է մեր ժողովրդի հեճուկը թշնամու կողմից գործադրվող ամբողջ ճշմարտ։ Արցախի շրջապակում դա ևս մեր նկատմամբ գործադրվող ճշմարտ։ Հեճուկը նրան ներքին կամակատարների կողմից իրականացվող քարոշչության, վախի մթնոլորտ ստեղծելու բիրտ վարչական ճնշումներին, հեճուկս այդ բոլորի նա իր հավաքական ձայնը բարձրացրել մեր համազգային նպատակների, մեր ինքնիշխանության, մեր սահմանադրական կարգի պաշտպանության, նաև մեր ժողովրդավարական հասարակարգի օգտին։ Որտեղ սա բազմից ենք նշել, հիմա էլ չենք զլանա կրկնել։ Ուղիղ ժողովրդավարության կարևորագույն օրինակա, որը մենք առաջին անգամ որպես նախադեպ փորձարկեցինք մեր երկրում։ Եվ սա ի վերջո մեր բողոքի ակտն է ընդդեմ մեր երկրում թուրք-ադրբեջանական տանդեմի և նրա ներքին կամակատարների կողմից հաստատվող դիկտատուրայի։ Մենք թույլ չենք տա, որ դիկտատուրան հաստատվի, մենք թույլ չենք տա, որ Հայաստանում իշխի թուրք-ադրբեջանական տանդեմը։ Հայակվեն և Հայակվեի առաջի փուլը դրա առաջիկայինն է։ Ես կուզեի նաև ասել, որ այս հաղթանակը բոլորին էլ չի սահմանափակվում ստորագրահավաքին միացած 58,000 քաղաքացիների ձայներով։ Իրականությունը այն է, որ սոցիոլոգիական հարցումները, որ մենք հիմա անցկացնում ենք Հայակվեի անմիջական հետքերով ստորագրահավաքի, ցույց են տալիս, որ մեր քաղաքացիների առնվազն 53%-ը իրենց պատրաստակամությունն է հայտնում միանալ Հայակվեին, և այն 47%-ը, որը դեռևս չկողմնորոշված է կամ դեմ է, դրա զգալի մասն էլ համարում է, որ պետք է էլ ավելի արմատական միջոցների գնալ, որ պետք է զենքով պայքարել թշնամու դեմ։ Ուստի իրականում մեր բնակչության ճնշող մեծամասնությունը դեմ է և Արցախի հանձնմանը, և դեմ է թուրք-ադրբեջանական տանդեմի պարտադրանքին ենթարկվելուն և Հայաստանը թուրքական վիլայեթի վերածելու։ Նա դեմ է այն քաղաքական կուրսին, որը իրականացվում է այսօր մեր երկրում, և դրանով Հայակվեի միջոցով իր բողոքն է հայտնում։ Այդ ձեռքբերումը պատկանում է մեր ողջ ժողովրդին։ Եվ մեր ժողովրդը համախմբելով Հայակվեի շրջանակներում ցույց տվեց, որ նա ընդունակ է միասնական ձայն բարձրացնել։ Լիկան արդեն ասաց, ես ուզում եմ հատուկ նշել Հայակվեի նախաձեռնող խմբի բոլոր անդամներին, որոնք իսկապես քաղաքացիական խիզախություն ցուցաբերեցին հունիսի 12-ին դեպիշ մեկ, մտնելով կենտրոնական ընտրական հանձնաժողով, իրենց 66 են քաղաքացիները Հայաստանի Հանրապետության, որոնք նախաձեռնեցին Հայակվեին, և այն հարյուրավոր քաղաքացիները այս դրանից հետո, որոնք միացան մեր նախաձեռնող խմբին որպես կամավորներ, ոնցից մի մասը ներկայ է այսօր, և հնարավորություն տվեցին այս առաջի փուլը հաջողությամբ ավարտել և իսկապես պաշտպանել մեր քաղաքացիների ձայները, նախաձեռնել այս գործընթաց և այս գործընթացը հաջողությամբ իրականացնել։ Ես նաև այսօր օգտվելով առիթից, որտեղ բազմիցս են մեզ դրա մասին հայտնում, կուզենայի շնորհակալություն հայտնել նաև բոլոր այն քաղաքական ուժերին, որոնք Հայակվեին աջակցել են, մասնապես Հայ Հեղափոխական Դաշնակցությանը, Ապրելու Երկիր Կուսակցությանը, Հայաստանի Հանրապետական Կուսակցությանը, Հայրենիք և Բարգավաճ Հայաստան Կուսակցություններին և բացի այդ մի շարք այլ քաղաքական ուժերի, նաև տեղական կառույցների ներկայացուցիչներին, որոնք ամեն մեկի իր համայնքում շոշափելի աջակցություն է բերել Հայակվեին, ինչպես նաև բազմաթիվ հանրային գործիչների, որոնք միացել են Հայակվեին և իրանց օրինակով մեր բազմահազար քաղաքացիներին նաև ցույց են տվել ճիշտ ուղին Հայակվեին մասնակցելու։ Նրանց բոլորին մենք այսօր շնորհակալ ենք, նրանց ջանքը, նրանց ավանդը Հայակվեին ուզում ենք գնահատել, արժևորել և նաև հույս հայտնել, որ ստորագրավակի փուլի ավարտից հետո հաջորդ փուլում իրենց աջակցությունը ոչ միայն կշարունակվի, այլև կբազմապատկվի, որովհետև իրենք բոլորը այսօր Հայակվեի մասնակիցներ են և Հայակվեի շահառուներ են։ Այդ իմաստով Հայակվեին լինելով զուտ քաղաքացիական նախաձեռնություն նաև հրաշալի օրինակ դարձավ լայն հանրային համագործակցության և կոտրեց այն կարծրատիպը, որ Հայաստանում այսօրվա այդպիսի համագործակցություն հնարավոր չի և որ իշխանություններն են որոշելու ամեն ինչ։ Այդպես չի, մենք դա ցույց տվեցինք, մենք դա ապացուցեցինք և ապացուցենք նաև, որ իշխանությունը Հայաստանում ժողովրդինն է։ Պետք է պարզապես կարողանալ ժողովրդի ձայնը համակարգել և կազմակերպել և Հայակվեին դրա լավ օրինակն է։